Հավարության հարգելի ներկայացուցիչներ, հարգելի հայրենակիցներ, օրենքի վերաբերյալ ես երեկ հարցի պատասխանի միջոցով իմ կարծիքը արտահայտել եմ և այդ առումով կլինեմ շատ համառոտ. Իմ խորին համոզմամբ սա բարեփոխված օրենսդրական նախաձեռնություն է և այո, այստեղ միանգամայն ես համամիտ եմ պարոն Խոսրով Հարությունյանի այն կարծիքի հետ, որ փաստացի դե ֆակտո մասնավոր սեկտորում այս օրենսդրական նախաձեռնությունը պարտադիր է 3 տարով հետաձգում է։ Երկրորդը, մենք հուլիսի 1-ից մենկացելով քաղաքական մեծամասնությունը և կառավարությունը, որովհետև այստեղ անհետեր բարեր են հնչում։ Ուզում են տարանջատել կառավարությունը քաղաքական մեծամասնությունից։ Այդ կառավարությունը քաղաքական մեծամասնությունն է ձևավորել։ Եվ կառավարությունը, և քաղաքական մեծամասնությունը մեկ քաղաքական թիմ են, որի ղեկավարը Հանրապետության նախագահն է։ Եվ պետք է նշեմ, որ հուլիսի 1-ից իշխող քաղաքական ուժը ավելացնում է շուրջ 200,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացիների աշխատավարձերը։ Եվ սա ոչ թե պարտադիր վճար է, այլ նպատակային սոցիալական վճար։ Սա օրենսդրական նախաձեռնության մասով։ Իսկ հիմա ես կանադառնամ քննդրին, որի համար էլ որոշեցի արտահայտ ելույթ ունենալ։ Ինձ թվում է, մենք ոչ թե գտնում ենք հայոց խորհրդանում, այլ գտնում ենք տարական դպրոցում, որտեղ մենք ունենք բազմաթիվ ուսուցիչներ, իսկ քաղաքական մեծամասնությունը աշակերտներն են։ Հարգելի բարեկամներ, մենք ձեզ շատ հարգում ենք։ Եվ տարիքը, և փորձը, և ծառայությունները հայրենիքի հանդեպ, բայց խնդրում եմ, դասեր մի տվեք մեզ։ Ինչ է նշանակում գալ և այստեղ 70 հոգու դասեր տալ, սենց պտի լինի, ինձ պտի լինի։ Քաղաքական բազմակարգությունը պարլամենտարիզմի բաղկացուցիչ մասն է։ Մենք հարգում ենք քաղաքական բազմակարգությունը։ Մենք որևէ մեկին չենք վիրավորում և դասեր չենք տալիս, որ ձեր կարծիքը մեր կարծիքի հետ համամիտ չէ։ Մենք բնական ենք վերաբերում, որ ժառանգության, հակի, դաշտակցության, բարգավաճի, օրինաձգերի, ու մոռացա, չեմ մոռացել, չէ՞ ոնց որ, կարծիքները հանրապետական մեծամասնության կարծիքի հետ չեն համընկնում։ Բայց գալ այս ամբյոնից և դասեր տալ, խելք ցույց տալ, ասել, որ կարդացած չեք, այդ IQ-ն եք ստուգել, ինչ է կարել, որ կարդացած չեք, ով որոշես, կարդացած եք, թե կարդացած չենք, չի կարելի։ Երկրորդը, ինչ է նշանակում քաղաքական մեծամասնության մեջ պեղենք 5 հոգի Արսիկ Մինասյանի նման չեն գտնի։ Ես Արսիկ Մինասյանին շատ հարգում եմ, շատ ինտելեկտուալ խելացի հայնասեր պատգամավոր է։ Բայց արդյոք քաղաքական ամբյոնին և հայոց խորհրդարանին հարիր է խոսել այդ տոնով, որ քաղաքական մեծամասնության մեջ պեղենք 5 հոգի չեք գտնի։ Որևէ մեկը քաղաքական մեծամասնությունից այս տարիների ընթացքում իրեն թույլ է տվել քաղաքական փոքրամասնության մասին նման ոչ կորեկտ արտահայտություններ անել։ Հաջորդը, եկել եք խոսում եք կործանման մասին։ Ես կործանման մասին պետք է մարդվելի ոճով պատասխանեմ։ Մեր մոտալուտ կործանման մասին լուրերը փոքրինչ իրականության չեն համապատասխանում, բարեկամներս։ Մի խոսեք այդ տոնայնությամբ։ Մի խոսեք այդ տոնայնությամբ։ Չի կարելի, ասայ որ խոսեով մենեքի, մենք էլ ենք մեկ գիրք կարդում։ Եվ հաջորդը, սամարակալ դատանի որոշումները մի մեկնաբանեք։ Դուք մեզ ասում եք, որ պետք չի մեկնաբանել, դուք ասեք, այստեղ մեկնաբանում եք։ Եվ ամենակարևոր է, որի մասին կուզեի խոսել, ես ցանկանում եմ, որ մինի արթայնացեք, մի գուցե երեկվա ձեր քաղաքական ծրագրերը ձախողվեցին, և Երևանի ձեր 11-20 որումն ապահովվեց, և քաղաքական մեծամասնությունը այլևս սկսեց հանգիստ բնակարան հունով աշխատել, դա ձեզ նյարդայնացրեց, խառնեց ձեր խաղաքարտերը, և այլևս դուք ինչպես դուք էիք նշում ձեր գործընկերներից մեկը պատմական հաջողություններ չեք ակնկալում, հիմա եկել եք այս ամբյոնից ոչ թե բուն օրենսդրական նախաձեռնության բովանդակությունից խոսեք,
Քիչ ա մեզ մեղադրում եք, եկոտը վիրավորում եք։ Մի վիրավորեք, խնդրում եմ ձեզ։ Մեկ անգամ ասեմ, հիմա եւս մեկ անգամ կրկնում եմ։ Ապակե տան մեջ դապրողը ուրիշի վրա քար չի նետում։ Որովհետեւ եթե նետեք, այդ ապակե տունը կփլվի։ Մենք չենք ուզում ոչ կորեկտ արտահայտություններով շփվել։ Մենք հարգում ենք, հա եւ եւս մի բան հասկացեք։ Քաղաքական փոքրամասնությունը որևէ երկրում որոշում չի ընդունում։ Դե ամայ քաղաքական փոքրամասնությունն է, եթե դուք ուզում եք ձեր 12 կետը լինի, 24 կետը լինի, թե 151 կետը լինի, թե 100 քայլ լինի իրականանա, բարեկամներս, պետք է հաջողության հասնեք ընտրություններին։ Ընտրությունները կգան բարին հետը, հասարակությունը ոսկը քվյարկի, այդ ձև իշխանությունը կունենանք։ Այսօր դուք պետք է համակերպվեք այն ընտրությունների արդյունքների հետ, որի մի մասը առհասարակ չէլ մասնակցել, լռում էիք, մի մասը մասնակցել է, բայց հաջողությամբ չի հաղթահարել 50+1 շեմը։ Եվս մեկ անգամ, որպես ազգային ժողովի նախագահի տեղակալ, հորդորում եմ բոլորիս լինել կորեկտ, կորեկտության սահմանները չհասնել և դասեր չտալ։ Դուք վարժապետ չեք, մենք էլ աշակերտ։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, մեկ րոպեից ընդմիջում է, ես առաջարկում եմ, որ հաջորդ ելույթ ունեցողին մենք ձայն տանք հաջորդ նիստի ժամանակ։ Ընդմիջում 30 րոպե։